2020 պատերազմից հետո քոլատակում 20 ընտանիք են ընդունել։ Նրանց հատկացրել են համագյուղացի բարերար, Հայկ Մաղաքելյանի հովանավորությամբ կառուցված նոր թաղամասի առանձնատները։ Քանի որ տները ինչ-որ ժամանակահատված չի շահագործվել, դրանից հետո ներսի հարդարման հետ կապված խնդիրներ ա եղել պետական միջոցներով, այդ հարդարումը լուսավորում են ընդհանուր ճանապարհի եւ ճանապարհի միջ այս համայնքային ճանապարհներին կատարվել ա պետության կողմից։ Բաղարյաններն օկուպացված Հադրութի շրջանի Ուխտաձոր գյուղից են։ Այնտեղ թողել են մեծ տնտեսություն ու տարիների վաստակը։ Ենթագային պայմաններից գոհ են։ Յուրին նորից հող է մշակում, փորձում գյուղատնտեսությամբ հոգալ ընտանիքի կարիքները։ Սեփականությունը լավ, ողալել, անասունալել, ծիալել, հավալել, հնդիշկայալել։ Դե մի պես ելամ մին չելել։ Նոր ընտանիքները ընդունելու արդյունքում գյուղում ավելացել են աշակերտները։ Միջնակարգի տնօրենն ուրախ է, որ կար ժամկետում նորեկներն ինտեգրվել են կոլեկտիվին։ Այն տպավորությունն է, որ այդ աշակերտները հենց մեր դպրոցի աշակերտներն են եղել։ Շատ լավ հարաբերություն են ուսուցիչներին հետ, ուսուցիչների կապոցունողներին հետ կա։ 11-րդիների մոտ ֆիզկուլտուրայի ժամ է։ Դասարանում նաև Խարվաճարից տեղափոխված Վիտալին է սովորում։ Անկեղծանում է, սկզբից դժվար էր հարմարվում, հիմա այդ մասին չի էլ մտածում։ Դժվարություններ կային տեղանքի հետ ընտանանալու հարցում։ Դպրոցում ընդունվեցի, սկզբում դժտամ չենք շփվում, բայց հիմա արդեն ընկերներ ունեմ, շփվում ենք, ամեն ինչ լավ է։ Տնտեսական աշխուժության ակնկալիքով քոլատակում մտածում են վարելահողեր հատկացնել վերաբնական տանիքներին։ Համայնքի ղեկավարն ասում է, այգեգործության համար տնամերձերը փոքր են։ Ներկայացրել ենք, եթե հնարավորություն լինի, որոշ շապով հողակտորներ տրամադրենք մարդկանց, որպեսզի կարողանան գյուղատնտեսությունով զբաղվել։ Քոլատակում պատրաստ են էլի ընտանիքներ ընդունել, բայց խոստովանում են ազատ մնացած բնակարանները կարգի վերելու համար զգալի ծախսեր են պահանջվելու։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, Օր Լրատվական։